Հազարավոր տարիներ մարդիկ սոխն օգտագործում են և խոհարարության մեջ և բժշկական նպատակներով։ Գիտնականները սոխի հայրենիքը համարում են Իրանը։ Հին Չինաստանում բուժակները սոխն օգտագործում էին զանազան ինֆեկցիաներ բուժելու նպատակով։ Հին Հունաստանում մարսիկները, իսկ Հռոմում գլադիատորները սոխն ուտում էին ուժեղ լինելու և մարտերի ժամանակ միշտ հաղթելու նպատակով։ Միջին դարերում հավատում էին, որ սոխի միջոցով կարելի է բուժել բոլոր հիվանդությունները։ Ժամանակակից բժշկությունը ևս ընդունում է սոխի բուժական բազմաթիվ նշանակությունները։ Սոխը շատ օգտակար է շնչառական և իմունային համակարգերի համար։ Այն ունի ուժեղ հակաբակտերիալ և հակասնկային հատկություններ։ Սոխը կանխարգելում է բրոնխիտը և նույնիսկ օգնում է օրգանիզմին պայքարել թոքաբորբի դեմ։ Հնում նույնիսկ սոխի միջոցով պայքարել են թոքախտի դեմ։ Սոխը և մեղրի խառնուրդը հանդիսանում է շատ լավ խորխաբեր միջոց։ Այս խառնուրդն օգտագործում են տարբեր տեսակի վերքերի, ինֆեկցիաների և բորբոքային գործընթացների կանխարգելման համար։ Սոխի և շաքարավազի խառնուրդից դուրս տված հեղուկն օգնում է հազիվ ժամանակ։ Սոխը շատ լավ օգնում է մարսողական համակարգի աշխատանքին, բազմացնելով օգտակար բակտերիաներն ու պայքարելով թունավոր բակտերիաների դեմ։ Սոխը պայքարում է նաև բազմաթիվ մակաբույծների, աղիքային որդերի դեմ, կանխում է գիրությունը, ինչպես նաև կարգավորում է մարմնի քաշը։ Հետազոտությունները ցույց են տվել, որ ովքեր սոխ ավելի հաճախ են օգտագործում, նրանց մոտ մի քանի անգամ պակասում է չարորակ ուռուցքներով հիվանդանալու ռիսկը։ Քանի որ սոխն արյան մեջ զգալիորեն նվազեցնում է խոլեստերինի քանակը, հետևաբար այն շատ օգտակար է սիրտանոթային համակարգի համար։ Սոխը շատ լավ պայքարում է մի շարք հիվանդությունների դեմ։ Այն պարունակում է շաքար, սպիտակուցներ, հանքային աղեր, բջջանյութ, եթերային յուղեր, ферմենտներ, յոդ, ծծումբ, շաքարային դիաբետի դեպքում օգտակար գլիկոզիդներ, ասկորբինատ թուղ, բիոտին, ֆոլատին և այլն։ Սպիտակ կճեպ ունեցող սոխում կալցիումի, կալիումի, ֆոսֆորի և մագնիումի փոխհարաբերակցությունը շատ բարենպաստ է կալցիումի յուրացման համար։ Կանաչ սոխը չափազանց հարուստ է հանքային տարրերով, կարոտիններով, եթերային յուղերով և իհարկե վիտամիններով։ Սոխի կճեպի մեջ պարունակող կվերցետինը վերականգնում է P53 գենը քաղցկեղի բջիջում։ Օրական ընդամենը 2-3 րոպե սոխ ծամելով կարելի է ազատվել բերանի խորոջում առկա բոլոր վնասակար մանրեներից և ապահովել ադամների ամրությունը։ Սոխը նպաստում է նաև դրական էմոցիաների ընկալմանը և հիշողության վերականգնմանը։ Այն բարելավում է մաշկի գույնը, բացում է անոթների խցանումները, արագացնում արյան շրջանառությունը, ինչպես նաև դանդաղեցնում ծերացման գործընթացը։ Բազմաթիվ են սոխի դրական ու բուժիչ հատկանիշները, բայց պետք չէ մոռանալ, որ ինչպես ցանկացած բուժիչ միջոց, սոխը ևս չի կարելի չարաշահել։